Ох, чуйно. Zaten wij rijden voor die stef. Pekin restaurant is dat. Roos en Sharka, Erik en Kogmeritz is gesessen. Professor S. Kogmeritz is gesessen. En Kogmeritz is gesessen. En Kogmeritz is gesessen. Երկիչ է, Ավակ Պետրոսյան, Ավակ Պետրոսյանի անվան փողոցնա, որը գնում է Թումանյան, ստեղ սենց հին շենքա, այս պիրամիդան վերջապես ինչ-որ մի բան աշխատեց, play off, դատարկ կանգնած վրայական ժամանակ, ընդեղ զիգզագնա երևում, էլեկտրոնիկայի խանութ, Սա սովետի վաղթվա շենքա իհարկե, ընդեղ էլի շենք սովետական, որևը անկապ մածտրոյկայով, ծտերը գնացին, այս ծտերը սովետի վաղթվա են, թե նոր են, ընդեղ էլ են շենքերը բատի եկած Սայատ Նուրայի վրայի նորակառույց, Հաղկին լերմնտվի, շատ խոսաց, գնանք, ստեղել միած սենց ծենտր խաղողա, բարձացելա, ուտենց ապրում հայրա ամարել է, կաղաքի մեջ. Արմ, իսկ իս շենքը, սովետական, ավկե ավելի շուկ, սա հին շենք, ապսա, այն ժամանակ, որ մաներ մնր տներ էր, նույնիսկ ես փողոցը չկար, այ այդ վաղթվա սարկաց տունը. Բարով է, այնդեղ ինչ որ մեր ֆեյշն ատակը, դե գնացինք, այնդեղ էլ է միայլ է մաստրոտիկ և ինչ կարացը տժսը. Հավա, ես չուցի, ես Բաղդադի բաներ է, բոմեր է, մենք ես դրանել են նորիք ենց մարդիշում ես շենք է, Բաղդադ է, ուրեմ 40-ից, ես վարս, այստեղ վեգա էր, չէ, փոխել է, տանջեցին, ես կան փոխել կլնի անընդհատ, այն որդ, ես ինչա, դիջի, անվտանգության համ այս կար, ես միշտ կար, հիշմում, սովետի վաղ չէ երկ է, այս կար, ու մոտեցանք են անհայտ շենքը, որ տենց էլ այդ մորոցակ տունը նայենք անա, այդ վիդյոները մեր շենքը կար, թե չկար, ասա մենք ժամանակ ենք ունեցել, Հետան այս կողմ հետան աստորում, այս հումից ինանանք, չէ հեսա վեգան աշխատում է, այն այս նագիտացված արմին, ոստե լիպն էր ես մայքին սաղպես, այն կոմը Ֆիլիպս կար, արել միատ մտնեմ հարցնեմ էլ ես, չէ է, լավա մտանք։ Լավա, ու տեղը տեղին շատ մանրամասն բացատրեցին, ստեղելի շենք էր, ուրիշ էլեկտրոնիկայի խանութ էր, վեգան իրոք են կողմից էտել այս կողմ, իսկ ես շենքը վթարային շենք էր, ու նորից վերակառուցում են։ Եվ հոսկով էլ հարցնը լինացանք, Անահիտը անձրևանոցը բացեց, այդ նշնարկմա, որ թեթև կատումա, այդ բարևում ես? Բարև է? Բարև է, բարև է աստումն է, Անահիտյան։ Իչքան բարև ես ենքան։ Հետ արդան չգիտեմ ենքան ինչ։ Կոպատիվն է։ Ավելի այս Երևանի զինանիշնը, Պատվիրատու, Թումանյան Արմեն, տենց կոնկրետ մարդը, Պատվիրատում, նախագիծ, հարկ ՍՊՀ,
Կապալառու եւ այլն, տեխնիկական հսկողություն, գնում եք։ Մի գազ շին, ասես, լուրջ, ես ինչա, վեգայի շենքը մուտքը այն կողմից է, ծա։ Մեգնացինք, հա, ստեղ են ուղակի մուտքը, ես բջիջային է, հելը մի ռոպե ստեղ գործ կա, մի ռոպե մտնեմ անույթ։ Այս խանութը ամենունքն է։ Անիս։ Հա, Անիս է քո։ Հա։ Հա, դեռ մի քիչ դաղալություն են արել, ինչ-որ ինչ։ Անկապ սարքել են կողքից, բայց մեզ հետաքրիր է, մտնենք տենանք։ Ինչ կա, չի կա։ Ինձ որ զարմանալի է, այս քանակի համեմունք կա աշխարհում։ Ոյ, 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 ոյ։ Ես կբացվում։ Բարեզս։ Բարեզս։ Այսքան համեմունք գոյություն ունի աշխարհում։ Նկարը հանգում ենք։ Չէ։ Չի աշխատում ապարատը, սուղակին ենց։ Աշխատում ենք, նկարում ենք։ Հավեսի համար բռնել եմ։ Հա, բայց ուր է, համեմունք էլ կա։ Սիրում եմ։ Համեմունք էին կողմնա։ Ես չորը բանում նա, չորազներում են նկարները։ Կասենք ես է։ Ենց հիմա կարամ ասեմ, Երևան Everyday YouTube-ում, ամեն օր որտեղ լինում ենք, քթներս խոթում ենք, տնանք ինչ կա, ինչ չկա Երևանը։ Եթե արտասահմանում բարեկամներ ունեք, կարաք իրանց խորհուրդ տաք։ Ես ինչ ա, ախ, սրանք թեյեր են, հա, սենց։ Թեյեր են։ Անայդ, հելը նայ ես։ Դու սիրում ես սենց ֆիքստուր թեյեր։ Կարող ես մի բան ընտրես։ Թեյեր ունենք դրա համար։ Հա։ Հա, դու վերջանա։ Դե, արի համերենքները այդ ցանոթանանք։ Ես շիրեր են, հա։ Անայդ ասա ես։ Ահա։ Սրանք ցուկատներ են, մյուս կողմը բնական ցուկատ։ Գերաշի շիրը սենց էժան է, հա։ 100 գրամ դինեն։ Հա, 100 գրամ, հա, ինչ թվաց մի կիլոն է։ Հա, շաբաթ։ Շաբաթը որն է, այն որ ջուրները չեն։ Շաբաթ շաքար։ Չեն աշխատում։ Դերին ուր է, շաբաթ որ։ Շաբաթ չի, չէ։ Նաբաթ շաքար։ Նաբաթ, հա, ես շաբաթ սխալվեցի։ Հա, տես։ Ես որն էր, կարալյոկի։ Կարալյոկի չիր նա։ Անցանք համեմունքներ։ Ես հետաքրքիր մասին։ Ես դուք էլի մի հատ բան արեք, հա, մեկնաբան եք։ Ինչեր կան հետաքրքիր։ Ինչեր։ Հա։ Ամենահետաքրքիրից սկսեք։ Բոլորից սկսեմ։ Դավայ, բոլորից սկսեք։ Մի ուժեք։ Սրանք կունջուտներն են, սև ու սպիտակ։ Սև ու սպիտակ կունջուտները, ինչ արժեն, 100 գրամի գներն է, սպիտակ կունջուտը 190-100 գրամը, սա 400 սև։ Նույնիսկ ես հասկացա։ Ես սա իմաստ ունի 100 գրամներով, բայց չորեղեն 100 գրամը։ Կանցեն մաթի։ Անա այդ մի շեղի ազիվ։ Նույնիսկ դեն։ Խոդի են քցել։ Քրիշներն են գալիս տանում։ Աշխատողուն։ Շաֆրանի թելիկներ։ Շաֆրանի թելիկներն են։ 2000 դրամ։ Ահա, սա խոզի համեմունքա, ձկան համեմունք։ Ոնց խոզի։ Խորովածի։ Հա, հա, անուն ունի։ Խորովածի համեմունք։ Հա, այսպես, հա։ Սա ձկան համեմունքն է, սա հավի համեմունքն է, սա 8 խոսունելի, սունելի, խմելի, 8 խոսունելի, վրացական են իրանք։ Հա, հա։ Էս բոլորը վրացական են այս շարքը, հա։ Սրանք վրացական են, հա։ Շաման աղացած։ Էս էնա որ բաստուրմայի կողքերը քսում են, հա, բախյա սպիտակ։ Դե բաստուրմայի վրա։ Իսկ էս բահարը ինչ, հա։ Դուշիստի պերեց նա դա։ Ահա։ Դուրսիցներն են, տես էստեղ։ Այս ինչ լավ խանութը։ Լավն է մեր խանութը։ Սիրում եք ձեր խանութը։ Հա։ Հա։ Իսկ ո՞նց է գործերը։ Լավ է։ Լավ է։ Լավ է, նորմալ։ Սիրահարները միշտ գալիս են, մեր խանութը բոլորն են սիրում։ Հա։ Իշնից որտեղից եք վերում նախես։ Տարբեր տեղերից, Սիրիայից էլ ենք ստանում, Թուրքիայից էլ ունենք ապրանքներ, Վրաստանից էլ ենք ստանում, տեղական չերերն են մեր։ Իսկ ամենահեռուն Հնդկաստանից չեք ստանում, օրինակ։ Հնդկաստանից ստանում ենք, Հնդկաստանից էլ ունենք։ Էն ո՞նց էր հնդկականը, կարի։ Կարի։ Կարի ունեք, օրինակ։ Անցանք կարին։ Կարին ի՞նչ է իրականում։ Կարին։ Ինչ որ խառնուրդ է, չէ՞։ Կարի, կուրկումա, կուրկումա ունեք։ Հա, հեսա։ Հայերեն քրքում։
Ուզեցանք ասեն, որ չունեք, չստացվեց պաշտորը։ Սա ամեն ինչ։ Դե ձեզ շատ շնորհակալ։ Իսկ ես ինչ ա, այս փեդերը։ Բանա, դարչինա դա։ Դարչինի փայտիկները։ Սենց ա, դարչինա։ Այո, ես միշտ կարացած եմ։ Սա Անիսոնի ծաղիկներն ա։ Հա։ Որ Անիս ձեր խանութիանն ա, չէ՞։ Հա։ Եղավ, լավ, շատ շտանջենք ժողովրդին, սենց լավ խանութը հավեսին, իսկ ես ինչ ա, ես խիա դեղին ես, դեղին կարմի ես։ Սա ծիրանի կուտովա, սա ծիրանի չրովա, սա նրաննա։ Դուրսն ա է ուրիշ գույն, ինչի ասա, ես գույնի, սա ես գույնի։ Սա խաղողա, սա ծիրան ա։ Հա, ծիրանից այն, դուրսն էլ ա ծիրան։ Սա մեջը պոպոք ա, միջուկը, սա ծիրանի կորիզն ա, սա ուղարկի չիրն ա վրան, սա նուրն ա։ Իսկ գները ոնց են մատարապես։ 1100 դրամ։ Մի հատը։ Մի հատը քանի դրամ ամոց։ Չիքիչ չիքիչ։ Ա, ես ինչ արժի, ես Անայիդան շատ ա սիրում։ 6000 դրամ։ Ես ենց ա, մեկ, երկու, երեք, չորս, ես… Կիլոն։ Հա, հիմա ջետա իվրեյա։ Ես հինգատը ինչ արժի։ 2040։ Հա, լավ չարնեմ, թե չէ ես կուտեմ կնախանձի, սիրում եմ չստաց։ Եղավ, շնորհակալություն շատ, ձեր գործերին հաջողություն։ Մերսի շատ։ Ես ձեզ լավ ռեկլամա եղավ, կգան էլի, չէ։ Վաղը ձեզ կնայեք։ Հա, վաղը կնայեք։ Հիշեցիք, հա, Երևան Everyday անգլերեն։ Այո, անգլերեն։ Այո։ Դուրս եկանք, հետազոտեցինք ու այս Հայատն ենք ուզում միատել տենանք, են շենքն էլ երեկ խայտարակվեցինք, ես սաղ գիշեր մտացինք, եկա են եզրակացության, որ սա, բայց մորացա ինչ եզրակացության եկա։ Դե որ գիշերը զարմնեց կնաթաթաղ, որ խանջանի վրա անայց չէ, խանջանի վրա պտի իր մեր շենքը, ստեղ գիտեք ամեն բակում իրա մթերային խանութը կա անպայման, ամեն իրան հարգող բակ ունի։ Ստեղ լեզվի կենտրոնն է, հիշում ես, մենք մտել ենք։ Հա, ճիշտ է։ Բրիջ կարծեմ, եթե չեմ սխալվում։ Այն որ բեզրաբոտնի էր, չէ, ինգե գործ եմ քեզ մանգալի։ Հիմա այնքան գործ ունես, այ Անայիդ, հերթ են կանգնում։ Ես ինչքան մարդ ա ստեղ ապրել, լավ չկարդանք, չուր ավես չկա, ճիշտ ասած, ես էլ շենքն ա, որ կառուցում եմ, դեռ ինչքան կարան լենացրել են այս կոմից, այս Հայատի տարածքի վրա երկը, բոլորը թքած ունեն, ասան ստանում եք ինչ խզոր… Լավ առաջին եք է, իրան շենքի չապ առաջին եք է… Այն տղան դրամարա պատիր է, որ քյար ունենա, հենց ունենց պտի ռեմոնտ աներ, ավարի մի շենքը, գրացեց չէ անունած դանունը, պատվիրատույի։ Ես ուրեմն լեզվի կենտրոնը, դու գիտես, էլ չտանջենք մեզ, վայ, ստեղ պրծավ, ան այդ ես պատմությունը։ Այն շենքը ոչ մեն չիմացանք, ահը, նայեք ինչ… Անտիկ ասա, անձրևն ընդեղ ա ինչ-որ մի բան, ուսենց սաղ պագվել ա, ես էլ արդեն ԱՀԾ-ի տարածքներն են, ես շենքը, ու են էլ դե հանրահայտ շենքը ԱՀԾ-ի, չէ, հայր… ԱՀԾ-ն ինչ ա… Բախտավոր մարդ ես, անայդ… ԿԳԲ… Հա, Սովետի վաղտը դկան բախտավոր չէ իր պաստորեն… Մե գնացինք Սայատնովա փողոց, յո, հայս կարմիր գլխակը հարցրեցինք, ասեց, հայր, ես գիշերը ճիշտ էի մտածել, խանջանի վրա է ու շատ պարս պատասխանը, ոստիկանության շենքն ա, այսօր կողքով էլ անցա, այն որ ասեցի հեռվում համալսարանն ա Երևում, իսկ աջ կողմը հենց այդ շենքն էր ոստիկանության։ Այստեղ էր Անայիդ Ֆիլիպսի խանութը մի վաղ։ Ինչի խանութը? Ֆիլիպս։ Հա, մենք այստեղ հեռախոս ենք երկու անգամ առել կան համար։ Արդեն չենք զարմանում, որ էլ Ֆիլիպս չի, չորել ենք ամեն ինչին։ Դե արի միաց սենց
լուսով գնանք ինչեր նալբանձյան, ու եսօրվա պատմությունը, էն էլ են շենքն է, նայի հետևից նայեմ ամեր վրա, որ էրեք մնգու էր, են սովետական էլիտարը, են ժամանակվա համար սարսապելու գեղեցի պարշկամբներով, ակը ես ինչեր նոր են կպցրե էլիտարին, Սայատնովա 29-ը, այս ենց բանա գրած, Atlantis Holding, ինչով ենց բաղումը։ Են Atlantis Tour, երեխեք շատ ներեղություն, ինչով ենց բաղում ստեղ։ Ես չգիտեմ։ Չգիտեք։ Իսկ ես գիտեմ։ Advantage Austria, Austrian Development, Atlantic, ինչով են զբաղվում? Տոպսերի վաճարկով, տուրերով, ինվեստիցիաներով. Լավ, գնանք արդեն ընդեղից դուրս է, կան այս այս կսկսեն, անայիտը պատնում է, երկար բարակ, ես էլ ծվրվեմ, խոստում ես չտամ, որ կա հանեմ, կիզը։ Ասա ենց հայեր, ստեղել մազայի կայա։ Նոր բան պարզուցի՞ր։ Չէ, ին բանը, աստատեցի։ Աստատեցի։ Ստեղել սենց ինչ-որ բանա։ Սենց բասային ու խոքեր, կաղավարա մի տեսակ։ Երևի լավ բանա եղիվա, սրճարան է եղի երևյանը։ Երևի լավ, բայց կանդարձ ատեք սենդեր անգով չէ։ Ստոլիքների տեղերն է, են էլ են հոլդինգի ժողովրդը կպած գործ են անում, բայց են աղջկեքը լավ շարեցին, ամեզ խապեցին, հաստատ գիտեին ինչով են զբաղում ստեղ։ Դեպեր հաճախորդ էին ինչի համար էին եք էք արեն։ Ասինք եկել էին մի հատ տոմս առնելու։ Ըթող ասային տոմս առանք։ Ինանց աշխատանքի։ Բնույթը չի գիտեին։ Ինչ է վիցը։ Ա, ես արդեն եղել եմ։ Ա, ես ես մանեցի ես։ Time to eat, ես նորա, ուտելու ժամին, են հոլդինգից գալիս են, երև ստեղ են ուտում։ Նա մարդ չկա, աշխատողներ նստած ցելևիզոր են նայում։ Սայատնովա 27։ Baby room, հա? Հա։ Այս էլ են տեղերից հա, որ երեխեքին նայում են ուս տերևիքին։ Չգիտեմ, ես չում ասկանում, ինչեր են Լոնդոնը հնարում։ Վերևը իլոնայ ագրված։ Վերաբացումը շուտով, այսինքն մի վաղ տեղել է, եթե վերաբացում են, հա, վերևը… Եթե սենդեղ ինչ-որ բան ագրած այդ տարերը, բայց ինքան վատ ագրված, չի իրեն։ Եղեցկության սրահը ընդհամեն անայիտ, ոչ մի բարդվան չկա, ստից ինչքան ֆիրմայի անունկա գրել են, այդ որտեղից են մտնում, մարշի։ Երևի այստեղից, սենց գեղեցիկության սրա, սենց պաչկամբներ, ես Եվին է ստեղ չոր խանութը, Եվ ջան ողջույն, եսա ձեր խանութը դարելա Էլիկյա, Վեդինգ Սալոն, Հարսանյան, Հատյաց ասաց չի գիտեմ, հետո լիդուք եք, թե ուրիշ մարդիկ են արդեն, սենց Սալոնա, լուրջ, բայց դու սենց կաչալ արս հանդիկը ես անել։ Ես մանիկերն է, չէ, լայն ու սերով, ուզը սպորձմեն լինի ինչ-որ, հարսնացույ են։ Երևի համարում են կարևորը հակուստն է, էլի։ Ինչ? Համարում են, որ տվյալ պարագայում կարևորը հակուստն է։ Դե օրինակ ինչի նման կրնի, հարսը գա, տենա Մանիկենը Իրանից սիրուն է։ Տրամադրությունը կպչանա, չէ։ Դրա համար ճիշտ են արել։ Նույնիսկ շատ ճիշտ են արել։ Անայի ջան, եկանք, հասանք,
Երեկվա մեր անդունը։ Տիզակետին։ Սպաս էին, Վարդանին ինչ-որ բան ունեինք հարցնելու։ Ինչ էինք ուզում հարցնել, չես հիշում։ Չէ։ Վարդ, Վարդանը, թե Վարդերի Վարդանը։ Բայց ինչ հետաքրքիր է, չէ՞, որ բաբշի ոնց որ ձուն չի եկել։ Ինչան գնաց, հա դե։ Առավոտվա այդ ձունը, ինչ որ դաժե ցերեկը, ինչի առավոտ։ Այդ ձունը այն սկզբից պարզ էր, ավանտյուրա է։ Ոչ մի լավ բանի չի։ Թփրտում է, էլի։ Հա, վերջի բաներ նա։ Թփրտոցները։ Դե ես հրաժեշտ եմ, Անայ ջան, դու շարնակի։ Ինչ։ Դու շարնակի։ Դու արդեն հրաժեշտ տվեցի։ Չէ։ Լավ մնաք։ Վայ բա, երեկ դու ասեցիր լավ մնաք։ Մեկ ու մեջ յոլակ ու գնում։ Այս մեկինան պարզվում է կոչվում է Գելեն Վագեն, այս ինչ գիտեի։ Մասիսը գրեց նոր իմացա։ Որ է, այս սևը։ Հա, այս Մերսեդեսը։ Երեկ էլ է, հա, այստեղ, որ նկատել է Մասիսը։ Չէ, Մասիսը մինչև էր գրել։ Շատ շուտ էր գրել, չնախուի շուտի։ Չէ, հա, այս։ Նայեք այսօր այս ոստիկանի գործը հեշտ է ավելի երեկվայից համատած։ Երեկ հիշում ես ոնց էր տանջվում, շվացնում էր, շուխուր էր։ Եկեք վերջացնենք, Հայր ջան։ Նատե Մարգարիտային ուրախացնեմ։ Ստեսություն։ Ճախորդ էլ կա պարզվում, հա։ Իզուր չէր գործերին հաջողություն, մաղթեցինք։ Դե մեր ոտը խերով է, չէ՞։ Ո, քոնը սոսկալի։